Allô. Allô. C'est ce mec, balance la gauche. Niki, j'avais les balles, viens là, je profite de rentrer. Ah, le son, ouais. Balon 50, ben kuzum enkaz kanal es lasting olan antut artı ser megnapanut yunlere yev kuzum enkaz kanal et cunşumları var panetsvaz panetsvaz mer jogovurti vera arans kimki martkans herman yentargele yev irenc azada zırgumlere yev ıntanur almam kahpandarlarları yev mer razmagan kerineri ay sorvan Garka Vicage. Հայաստանի քաղաքապետությունը ռուսական գաղութային
կապվածության մեջ պահելուն ուղղված գործողություն։ Ես կարևոր է, որ սասված ռեյդ խմբավորման կողմից մի քանի կարևոր հարց են որակարգում դրվեցին։ Առաջինը քարբանտակյաների ազատարձակումը, երկրորդը Ժիրակ Սեփիլյանի, այդ թումնարին Ժիրակ Սեփիլյանի ազատարձակումը, երկրորդը դա Սերսարսյանի հրաժարականը, այսինքն որ իշխանությունը պետք է փոխվի, որովհետև նման տիպի իշխանությունը այլևս չի բավարարում պետության շահերը և նաև ժողովրդի ակնկալիքները։ Եվ ի վերջո Վարդան Ավետիսյանի կողմից վերջին արտահայտությունը, որ այդ շարժումը հենց ուղղված էր իր բուն էությամբ ռուսական գաղութային կախվածությունից ազատմանը։ Ես կարևորում եմ ևս մեկ կարևոր հանգամանք, որ սասնոց տղերը իրենց գործողությամբ ցույց տվեցին, որ ամենևին նպատակ չունեին որևէ արյունահեղության։ Եվ այդ առումով դրանով է պայմանավորված, որ նրանք ինքնական հանձնեցին զենքերը։ Սասնոց տղերը ինքնական նաև ազատարձակեցին ոստիկաններին, որոնց վերցրել են ոչ թե որպես պատանդներ իշխանություններին պահանջներ ներկայացնելու համար, այլ ապիկ նրանք չէին ազատելու, այլ որպես անվտանգության երաշխիք։ Բայց այն ամենայնիվ նաև գնացին այդ քայլի, նույնիսկ ոստիկանին ազատարձակեցին, որպեսզի կարողանա իր անձնական խնդիրները նշանդրենք իր մասնակցի։ Ազատարձակեցին նաև բժիշկներին, որոնք ոչ թե պահում էին այն իմաստով որպես պատանդներ, այլ բժշկական օգնության կարիք ունեին։ Եվ կարևոր է, որ հասկանալ, որ հանրությունը, որը հավաքվել էր այդ բոլոր մորերի ընթացքում, չնայած համատարած լայնածավալ բռնաճնշումների, ապօրինի ազատազրկումների, ծեցին, այնուամենայնիվ իրենց բողոքի ցույցերով առաջին հերթին դրեցին, որ հանգուցալությունը պետք է լինի ոչ արյունահեղության ճանապարհով, և նաև հետաքրքիր է, որ բժիշկները, շատ բժիշկներ ինքնական հայտնեցին, որ պատրաստ են գնալու և բժշկական օգնություն ցույց տալու սասնածավերին, որով իջիկ դարձավ և հոտս ցնդեց այն մանիպուլյացիան և այն կեղծիքները, թե իբր բժիշկները գտնվում են ուրեմն պատանդի վիճակում, որտեղ եթե պատանդի վիճակում գտնվեին կամ նրանց կյանքին վտանգ սպառար, ապա դրսում գտնվող բժիշկները չէին ինքնական ձգտի գնալու ուրեմն վտանգի մեջ հայտնվելու։ Ինչևէ, հիմա սասնածառերը ինքնական հանձնեցին և իշխանական նաև իրենց լուրջ և արժանապատիվ գործողությամբ հանձնությանը ճանապարհ բացեցին, որ իրենք իրապես իրենց վրա են վերցնում, ինչպես սկզբից էին ասել, ինքնազոհության գնալով բացելու այն ճանապարհը, որը պետք է Հայաստանի Հանրապետությունում հասցնի փոփոխությունների։ Սակայն հիմա նրանց նկատմամբ և նաև այն հարյուրավոր քաղաքացիների նկատմամբ, դիտեմ ասել, որ 17-ից, ունիսի 18-ից մինչև 31-ը մեր հաշվարկներով 675-ից ավելի քաղաքացիներ են ապրիլի ազատազրկվել, 12-ից մինչև 30 ժամ այդ հատվածում ընդհանրապես ապօրինի։ Նաև մտահոգություններ ունենք սասնասարերի նկատմամբ մարդ վիրաբերմունքի դեպքերով, ճիշտ է, մարդ վիրաբերմունքի պաշտպանը այցելել է և որոշ մտահոգություններ հատկապես, ուրեմն Արամ Մանուկյանի, Արմեն Ռապարյանի հետ կապված ուրեմն մտահոգությունները փառատել է, բայց վնասվածքները, հերազենային վնասվածքները, որը սասնածավերի անդամներ ունեն, որոշ անդամներ ունեն, բավական մտահոգիչ է, երբ Պավլիկ Մանուկյանի հետ կապված առողջականացումը, և պետք է ուրեմն ապահովեն կամ իրականացնեն բժշկական միջամտություն։ Փաստաբաններին սկզբում չէին թողնում, նաև բայց հաջողվեց այնուամենայնիվ մարդուրյանների պաշտպանի միջամտությամբ ուրեմն ապահովելու նրանց իրավական պատշաճ պաշտպանությունը։ Կարևոր է արձանագրել, որ ռազմագերիների, իսկ իրապես նրանք ռազմագերիներ են, ես զուգահեռ եմ անցկացնում գերմանական ազատագրական բանակի գործողությունների հետևանքով գերեվարված այն մարդիկներին, որոնք բանտերում իրենց հայտարարեցին ռազմագերիներ, և Մեծ Բրիտանիայի վարչապետը այն ժամանակվա ստիպված էր ընդունել նրանց որպես ռազմագերիներ, նմանապես նաև սասնածրերն են հայտարարել և իրապես նրանք ռազմագերիներ են, որտեղ դամկաղութային կապակցության դեմ պայքարող մարդիկներ են։ Նրանք ռազմագերիների իրավունքների պաշտպանության արժանապատիվ վերաբերմունքի հետ կապված մտահոգություններով հանդես մենք ունենք նաև արդեն քաղաքմանդատյաններ, որոնցից են այս պահին հստակ կարող ենք արձանագրել Արմեն Մարտիրոսյանը, Դավիթ Սանասարյանը, Դավիթ Հովհաննեսյանը, Հովսեփ Խոշուդյանը,
Դավիթ ուրեմն ասեմ, որ Հովսեփ Խոշոզյանը եւ Դավիթ Սանասարը նաեւ Արևելյան գործընկերության Հայաստանի ազգային պլատֆորմի անդամներ են եւ դրանց վերաբերյալ ուրեմն բավական լուրջ մտահոգություններ են ներկայացրել Եվրոպական միության համապատասխան կառույցները։ Կարևորում եմ արձանագրել, որ հետ Եվրոպական միության տեղական պատվիրակությունը, թե ԱՄՆ-ի դեսպանատունն է, թե Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը Յագլանդը, և թե ԵԱՀԿ-ի Երևանյան գրասենյակը իրենց տարբեր հայտարարություններով այդ ընթացքում հստակ արձանագրել են, որ դա ահաբեկչական գործողություն չէ։ Կարևոր է, որ և դիտարկել են որպես զինվածքում և ըստ էության ճանաչել են այդ զինվածքի գործողությունները իրենց նպատակների առումով։ Միակ պետությունը, որը հրավերում էր արդյունահեղություն, դա Ռուսաստանի դաշտեր համբինսի պատգոս նախարարի Մամլո Խոսնակի, բայց կարևոր է, որ ծավերը իրենց խելամբի, ողջամբի և կերակետ գործողությամբ ըստերության զրկեցին ռուսական գաղութային այդ ռեժիմին, իրապես որպեսի օգտագործվեն կամ համարվեն գործիք նրա ձեռքին, չնայած հիմա փորձի արվում Հայաստանում այդ մանիպուլյացիան ներկայացնելու, բայց որևէ հիմք չունեն և փարկասով, որ սասնածարերը իրենք դուրս չտվեցին այդ ընթացիկ ուրեմն նշանակություն ունեցող և շատ ավելի ռազմավարական նշանակության ուղի հարթեցին։ Հիմա ողոքի ցույցերը Հայաստանի Հանրապետություն շարունակում են, շարունակում են նաև ոստիկանական բռնությունները և արդեն ճնշում են նաև քաղաքացիներ, որպեսզի նրանք հրաժարվեն իրենց խախված իրավունքների պաշտպանության ուղղությամ քայլերի։ Սա մասին մենք իհարկե արձանագրել ենք, տեղին է հիշեցնել, որ Human Rights Watch միջազգային հեղինակավոր կազմակերպությունը բավական լուրջ մի քանի երկու զեկույց ներկայացրեց արդեն Հայաստանում ոստիկանության բռնակների իշխանության կողմից հետապնդումների վերաբերյալ, և հիմա վիճակը այսպիսին է, մենք մի ուղղությամբ, մի ձեռքով պետք է զբաղվենք, և օրակարգում է քաղ բանտարկյալների, նոր նաև քաղ բանտարկյալների ազատ արձակման հարցը, մյուս ձեռքով ուրեմն ջանքեր գործադրենք սասնածավերի որպես ռազմակերիների իրավունքների պաշտպանության ուղղությամբ, կանխելու համար նրանց նկատմամբ հնարավոր ճնշումները և ապահովելու արդարադատականություն, և արդարադատականության պարագայում առավել քան համոզված են, որ նրանք արդարացվելու են իհարկե։ Հաջորդ խնդիրը դա երկու ոստիկանների մահվան հանգամանքների պատշաճ քննության իրականացումն է միջազգային փորձագետների ներգրավում, որտեղ մենք որևէ իրավապահ մարմին ենք, և գիտենք, թե նրանք ինչպեսին են դատավարություն և նախաքննություն իրականացրել, որտեղ չի կարելի թույլ տալ, որ ոստիկանների մահվան ներքը բարդվի սասնածրեր ուրեմն զինված խմբի անդամների նկատմամբ։ Հատկապես երկրորդ ոստիկանի մահվան գործում միանշանակ կարող եմ այս պահին ասել, որ դա ապտիվին որևէ հետ կապությունի սասնածրերի գործողության հետ, և դա ինչպես ոստիկանությունը ինքը հրապարակեց, որ դա դիպուկահարը ինկերակոցից է, այդ դիպուկահարը միայն ունեին ազգային անվտանգության ծառայության հատուկ ստորաբաժանումները, իսկ առաջին ոստիկանի գնդապետի մահվան հետ կապված իհարկե պետք է քննություն իրականացվի և պարզվի նույնիսկ միջազգային փորձագետների և մարմինների մասնակցությամբ ինչքանով է եղել ոստիկանի գործողությունները համաձայն, և արդյոք սասնածրերի կողմից չի եղել ինքնապաշտպանական գործողություն։ Սա որտեղ, եթե մենք արձանագրենք այս հուլիսի 17-ից մինչև 31-ը ընդդատ ժամանակահատվածում, ապա ես ձեզ վստահեցնում եմ, որ ոստիկանության գործողություններից ավելի մեծ թվով ուրեմն քաղաքացիներ են տուժել, իսկ սասնածրերի գործողություններից հենց միայն առաջի այդ օրը բարեկապահական գունդը գրավելու ժամանակ է եղել այդ մեկ մահվան դեպքը և երկու վիրավորները, այսինքն իշխանության գործողություններից ավելի շատ քաղաքացիներ են տուժել, իսկ սասնածրերի գործողությունից բացարձակապես մեկ քաղաքացի անգամ չի տուժել, միայն ոստիկանության ծառայողներ, որոնք այդ գրավման ժամանակ են որոշակի գործողությունները իրականացրել, և այս առումով պետք է այդ տեսակետից նայել, թե ով է իրական կամ ապեկիչը
իշխանությունները հանձինս իրենց ոստիկանական գործողությունների, որը իրականացրեցին ոչ միայն Խորենացու փողոցի այդ հարակից հատվածում, որտեղ ամենօրյա խաղաղ հանրահավաքի մասնակիցների նկատմամբ էին տկրություններ կիրառում, նաև Սարի թաղի բնակիչների նկատմամբ տներով սկսած ուրեմն հատուկ միջոցներ էին կիրառում, որից մեկ երեխա կորցրեց աչքը, մեկ աղջիկ ուրեմն լոշ վնասվածքներ կրեց, մեկ քաղաքացի ստիպած գնաց որպես բողոքի ցույցի ինքնահրկիզման և մահացավ, այսինքն իշխանությունների գործողությունը ես որակում եմ որպես միանշանակ աղափիչական գործողություն, որոնց պետք է տրվի իրավական գնահատական։ Մի կարևոր հանգամանք ուզենայի, որպեսի հավաքի մասնակիցները Փարիզում իմանան, որ միայն շնորհիվ այս զինված գործողության ապացուցում հնարավոր եղավ դեռևս անցած տարի Էլեկտրիկ Երևանի ժամանակ քաղաքացիների նկատմամբ ոստիկանության բռնությունների փաստով հարուցված քրեական գործով մեկ տարուց ավելի այդ գործը քննվում է։ Եվ միայն հիմա այս երկու օրվա ընթացքում 4 ոստիկանի նկատմամբ մեղադրանք է առաջադրվել, որպես մեղադրյալ են ներգրավել։ Այդ պարագայում մենք բացարձակապես հույս չունենք, որ թեկուզ այդ փոքր աննշան ոչ էական նույնսյան կրկնով, աննշան քայլը ստիպած կլիներ իշխանությունը գնա, որովհետև մենք գիտենք, որ մշտապես բռնարարքներ կատարողները մնում են անպատիժ։ Հիմա պարոն Սակունց, ուզում եմ մի հարց տալ, ոնց կմեկնաբանեք Կոստանյանի հրաժարականը։ Կոստանյանը ես կարծում եմ իհարկե վախեցավ պատասխանատվություն վերցնելուց, դա իմ հստակ կարծիքն է, չնայած ներկայացնում են այդ պատճառներ, որ չհամաձայնեցված կոռուպցիոն ուրեմն եկամուտներ ստանալու հետևանքով է, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ ի սկզբանե նման պաշտոնի մարդիկ նշանակում են արդեն պայմանավորված կոռուպցիոն մեխանիզմների շուրջը, և դա բացարձակապես պատճառ չի կարող հանդիսանալ, որ իշխանությունը կոռուպցիայի համար պաշտոնատար անձը հերացնի, այլ գլխավոր դատախազի։ Ես կարծում եմ Կոստանյանը ուղղակի վախեցավ այդ պատասխանատվությունը վերցնելուց, որտեղ ունեմ հստակ տեղեկատվություն, որ նա գտել է, որ առնվազն լրագրողների նկատմամբ բռնություններ կատարած ոստիկանները պետք է ենթարկվել քրեական պատասխանատվության, որին չեն համաձայնվել ոստիկանությունից, բայց երևի թե ստիպած եղել Կոստանյանը չգնա այդ քայլին, այսինքն պատասխանատվություն չի ուզեցել միացնել, որտեղ նույնիսկ եմ գտնում, իրավիճակը բավական լուրջ է։ Եվ Սերժ Սարգսյանի այդ հայտնի ելույթը արդեն սասնած էր խմբի ինքնական զենքերը հանձնելուց և արյունարությունը կասեցնելուց հետո, այդ Սերժ Սարգսյանի ելույթը բացարձակապես անց համարժեք էր, կարող եմ ասել նույնիսկ վիրավորական, որտեղ կոչ էր անում ընդհանրապես բռնարարքները մոռանալ լրագրողներին, իսկ ընդհանրապես բռնարարքների ենթարկված քաղաքացիների վերաբերյալ բացարձակապես մեկ խոսք անգամ չասեց, և նույնիսկ շնորհակալություն հայտնեց իրավապահ մարմիններին, իքը թե պրոֆեսիոնալ գործելակերպի համար, թե որն էր այդ գործելակերպը, մենք տեսանք, դա զանգվածային ապօրինություններն էր Հայաստանի Հանրապետության քաղաքացի նկատմամբ։ Այսինքն այս իրավիճակում առկա է բավական լուրջ խզվածություն հրճակված իրավական նորմերի և իրական կյանքի միջև, որը ամրագրեց, ամծանագրեց և ի ցույց տարեց սասնած ծառերը իրենց այս զինված ապստամբության ուրեմն գործողությամբ։ Ես պետք է ասեմ, որ ամեն դա սասնած ծառերի հանձնման չի ավարտվել, չի լուծվել հանգուցալուծումը, ճգնաժամը շարունակում է և ճգնաժամից դուրս գալու ելքերը միայն որակի փոփոխությունը, որը առանց նրանց հեռանալու երկրորդ պատահեր դնդություններ կազմակերպելու չեն պատկերացնում, կամ պետք է գնան բավական լուրջ փոփոխությունների, դա իրենց փրկությունն է, իսկ եթե իրիճակի չեն հասկանալու կամ համապատասխան ցանկություն չունեն, ապա չեն բացառում, ոչ թե չեն բացառում, առավել քան համոզված են, որ ընդվզումները և քաղաքացիական բողոքի ցույցերը ամենատարբեր ձևերով ակնհայտորեն շարունակվելու են։ Եվ այս առումով պետք է կարևորեմ նաև, ես ուղղակի ձեզ տեղեկացնեմ, որ տեղի է ունեցել նաև Հայաստանում Սփյուռքի տարբեր ներկայացուցիչների հետ հանդիպում, անունները ես չասեմ, և Սփյուռքը առաջին անգամ այսքան երկար տարիների հետո կամ Սփյուռքի որոշ ներկայացուցիչներ տրամադրված են լրջորեն զբաղվելու Հայաստանում մարդու իրավունքների և ժողովրդավարության հարցերով։ Դուք երևի լսած կլինեք Արսինե Խանջյանի հարցազրույցի ուղարկեց հանրությանը, և կարծում եմ առաջին անգամ
սկրկը պետք է ոչ միայն սոցիալական հարցերով կամ աջակցությամբ զբաղվի Հայաստանի Հանրապետությունում, այլ նաև իրական, ժողովրդավարական և իրավական պետության խնդիրներով լուրջ իր մասնակցությունը ունենա և աջակցությունը ունենա և ոչ միայն պաշտոնական Հայաստան Pure Guide ֆորմատի շրջանակներում մսխի իր ռեսուրսները և հեչուկս ռեժիմի ուրեմն գոյատևման և շարունակման։ Եվ կարծում եմ, որ սասնաց ավելի այս գործողությունները հանգեցին և պեկում մտցրեցին մտածելակերպի մեջ նաև Սփյուռքի ներկայացուցիչների մոտ, և հատկապես ֆրանսահայ համայնքը կարծում եմ պետք է դուրս գա երկար տարիներ այդ ռուսական կառավարներից, որում ստիպած էր գտնվել, և բացի հայ դատի իր խնդիրներից, որը կարևոր է, բայց հայ դատը ունի նաև ներքին ուրեմն բովանդակություն և Հայաստանում իշխանափոխության, ժողովրդավարական իրավական պետության այդ խնդիրը, այդ լուծելի խնդիրը նույնպես պետք է հանդիսանա արդեն հայի բովանդակության իրական հայ դատի խնդիր, որտեղ մենք պետությունը կորցնելու ուրեմն լուրջ վտանգի առջև ենք կանգնած, թե Ղարաբաղի ժողովրդի անվտանգության առումով, եթե Հայաստանի Հանրապետության ժողովրդի անվտանգության առումով, թե տնտեսական անվտանգության առումով, այսինքն մենք բավական դժվար մարտահրավերների առջև ենք կանգնած, որը չենք կարող այս իշխանության գոյության պարագայում լուծել, սա արդեն ակնհայտ է հանրությանը, ակնհայտ պետք է լինի այս սկյուրքի համար։ Պարոն Սակուս, վերջին հարցումս, դղոց զենքերը վար տնելից հետո մեկ շաբթվան ընթացքում Հայաստանի մեջ ո՞նց է ժողովրդին աշխուժությունը։ Ես ձեզ պետք է ասեմ, որ ժողովրդի աշխուժությունը չի մարել, շարունակում են այդ բողոքի ցույցերը, և կարևորն է, որ իհարկե այլևս այս միտումը ես դրական եմ համարում, ճիշտ է, որոշակի թերություններ կան ինքնակազմակերպման հետ կապված, բայց որ այլևս ժողովուրդը չի նայում, թե ով է հարթակից խոսացողը, ոչ թե կարևորը, թե հարթակից ով է խոսում, այլ կարևորը, թե իրենք ինչ են ուզում, սա մեկ։ Երկրորդը, ես ձեզ պետք է իմ զարմանքը և ուրախությունը հայտնեմ, որ նաև այլ քաղաքներ մեր շարունակում, Վանաձորում երկար ժամանակ ուրեմն հանգիստ էր և այլն, հենց երեք էլ երթեր են տեղ ունենում, ավելի թիվը մարդկանց մեծանում է, հա, թվում է, թե ուրեմն պետք է զենքերը հանձնելուց հետո ժողովուրդը բուսալվի, բայց ժողովուրդը ընդունել է այդ էստաֆետը, այսպես կոչված հերթափոխը, և ինքը շարունակում է իր անհնազանդությունը և իր բողոքի գործողությունները, իհարկե ստամությունն էլ փորձում է ոստիկանական այդ ճնշումներով կասեցնի, բայց կարծում եմ, որ արդեն իրապես ջինը դուրս է եկել սափորից և այդևս անդարձանալի են այն պրոցեսները, որոնք հանգեցնելու են Հայաստանում լուրջ փոփոխությունների և իշխանապետությունների։ Շնորհակալ եք Պարոն Սակունց, ողջույններ ես բոլոր մասնակիցներին, շնորհակալություն, առայժմ տեսություն։ Լավ,